Աթիվին շարունակում է աշխատել հատուկ ռեժիմով եւ երբ այսօր բոլոր նրանք, ովքեր հարգում են նահատակների հիշատակը, աշխարի որ անկյունում էլ լինեն, դնում են կարմիր կամ սպիտակ ծաղիկներ ի հարգանք այն բոլոր նահատակների, որոնք 97 տարի առաջ այս օրը զոհվել են, մենք կիսաբաց լուսամուտներից ներս, ինչպես եւ ամեն օր այսօր կփորձենք 1 րոպե լրությամբ հարգել հիշատակը եւ աղոթք բարձրացնել առաստված։ Օրնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Խաչակնքվենք։ Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն Սրբո ամեն։ Հայր մեր, որ երկինքս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեղեցի է արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես երկինքս եւ երկրի, ըստ հաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողում մերոց պարտապանած, եւ մի տանիս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարե, Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն։ Հոգվոց նանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիստ եւ ողորմություն, եւ մեզ մեղավորասը շնորհյաս քավություն եւ ըստողություն հանցանած։ Եվ եւս խաղությանս Տեր աղաչեսուկ, վասն հանգուցյալ հոգվոցն աղաչեսուկ, մարդասերն Աստված, Զիզնոսան դարդարս դասեսցե և զմես կեցուսցե շնորի ողորմության յուրո, ամենակալ Տեր Աստված մեր, կեցո և ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստծո, անոխակալ և բարեգութ, գթաք ու առաջական սիրովդ, ի հոգիս հանգուցյալ, բյուրավոր նահատակացն մեծի եղերնի։ Հիշավուր մեծի գալեստյան արքայության քո, արարժանի ողորմության, քավության, թողության մեղած, դասավորյալ պայծառացոն Սուրբս քո աչագող մանդասում, զիդու ես Տեր եւ արարիչ ամենեցուն, դատավոր կենթանյայց եւ մեռելոց, եւ քեզ վայելե փառք իշխանություն եւ պատիվ, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Մեկ րոպե լրությամբ հարգենք նահատակների հիշատակը։ Աղոթքից փոքրինչ թեթևացած մենք շարունակում ենք հատուկ թողարկումների ցանցը եւ իհարկե մեզ մոտ այս պահին գտնվում են Never Again եւ Adana ստեղծագործությունների հեղինակները, մասնակիցները, մարդիկ, ովքեր շրջել են աշխարհը եւ օտարալեզում էր բարեկամներին փորձել պատմել այն վիշտի եւ կսկիցի մասին, ինչ ունի հայ ազգը։ Եվ այսպես ողջունում եմ այս երեկո մեզ հետ Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, Artist of Peace բարեգործական կազմակերպության հիմնադիր Ֆլորա Մարտիրոսյանը։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ FMS մեդիա մշակութային հասարակական կազմակերպության համահիմնադիր Կարեն Ֆիդանյանը, ռեժիսոր Ժիրայր Դադասյանը, դերասանուհի հաղորդավարուհի Լիլիթ Վարոսյանը, երաժիշտ Տարա Գևորքյանը եւ այս երեկո մեր հատուկ հյուրն է Ամերիկայի Միացյալ Նահանգներից երգիչ Դենիել Դեյքերը։ Տիկին Ֆլորա, եւ այսպես 2007 թվական միտք, որը գուցե եւ տարիներ շարունակ ձեզ հետապնդում էր, համենայն դեպս հենց այդ թվականն է նշմարված որպես այդպիսին, այդ բարեգործական հիմնադրամի ստեղծման համար, որը որպես այդպիսին հետապնդում է մի միտք։ Խնդրեմ։ Այո։ Եվ հենց այն միտքը, որ հենց այսօր է բոլորի սրտում, բոլորի հոգում, մեր հայ ժողովրդի, եւ այդ միտքը չէր կարող չկատարվեր, ի կատարած մեր։ Սկսվեց 2007 թվականից,
Երբ ստեղծվեց Artist Porpis Los Angeles-ում արտիստների խաղաղության համար, եւ հիմքում անշուշտ դա ստեղծվեց հենց այն մտքից, որ մենք ունենք այդ կսկիցը մեր սրտում, մեր նահատակների հիշատակին եւ հայոց ցեղասպանության համար։ Նախագիծը որպես այդպեսին սկսվեց 2007-ից, բայց արդյոք աշխատանքը արվել է միայն դրա ստեղծումից հետո, թե մինչ դա էլ արդեն այն ամենը, ինչ մենք հնարավորություն ունենք որպես այդպեսին փաստելու այսօր որպես փաստ, այլևս կատարված միջազգային անուններ, հայտնի մարդիկ, աշխարհահռչակ երաժիշտներ եւ երգիչներ միախմբվել են մի բանի համար։ Հրաճ, արդեն դու իմ մտքերը բոլորը ասացիր, կարծես այն ինչ որ ես հիմա պիտի ասեի, այո, դա այդ միտքը միշտ է եղել, միշտ իմ սրտում, իմ հոգում, բայց ի կատարածվեց հենց այդ 2007 թվականից այդ ծրագիրը, որ պիտի ամբողջ աշխարհին կենտրոնացնենք հայոց ցեղասպանության այդ կատարվածի վրա։ 2007 թվականին իմ սովորական համերգներից մեկի ժամանակ ինձ մոտեցավ Մայքլ Ստոնը, որ լսել էր հայտնի դլեյամանը, որ պիտի էլի այդ համերգում հնչեր, եւ միտք գացավ միասին անել այդ ամեն ինչը, ստեղծել ձայնագրությունը Քելելաուի եւ դլեյամանի հետ միասին, իր այն մտքեր, այն ստեղծագործությունները, որ էլի մարդկության դեմ մաված այդ չարիկներին էր վերաբերվում, որոնց մեջ էլի ցեղասպանություններ էին մտնում։ Եվ ինքը շատ մեկ ծանոթացրեցինք իրեն մեր ցեղասպանության հետ, ահավոր շատ ազդվեց, եւ հենց այդ ժամանակվանից մենք որոշեցինք, որ միասին պիտի քայլենք։ Հետո եղավ նաեւ շղթայական ռեակցիան, եղբորը միացավ քույրը Շարոն Ստոնը, հետո արդեն սկսվեց իրոք ինչը որ պիտի լիներ։ Եվ այս անունների ցանկը, պարոն Ֆիդանյան, մենք շարունակում ենք նրանով, որ մենք նկատի ունենք, որովհետև մեզանից յուրաքանչյուրը միայն ուրախ է եւ հերթական անգամ հպարտ այս տեսակ առիթներում աշխարհահռչակ անուններ լսելով եւ հասկանալով, որ մարդիկ էլ կանգնած են մեր կողքին, կիսում են ցավը, Մոնսերատ Կաբալիե եւ Պիտեր Գեբրիել, սրանք անուններ են, որոնց հետ նախնական պայմանավորվածություն կա, ինչին է վերաբերում պայմանավորվածությունը, եւ կարծես թե ցեղասպանության 100-երորդ տարելիցի հետ կապված է այս ամենը։ Նախ ասեմ առաջի համերգի վերաբերյալ, որը տեղ ունեցավ Լոս Անջելեսում Գիբսոն ամֆիթատրոնում, որտեղ մասնակցեցին համաշխարհային ճանաչում ունեցող աստղեր, ինչպիսիք Stevie Wonder, Chaka Khan, Eric Benett, Judith Hill, Lala Hathaway, Bobby Brown եւ այլն։ Նպատակը հետեւյալն է. միջմշակութային երկխոսության միջոցով բարձրացնել հայկական հիմնահարցեր։ Ինչու ենք ներգրավում մեր նախագծերում օտարերկրյա արվեստագետների պատասխանը պարզ է, քանի որ հայկական թեմատիկայի ընկալման արդյունավետությունը ավելի բարձրանում է, երբ որ ներգրավում են բազմաթիվ մեծ համբավ հրճակ ունեցող աստղեր։ Ուստի շարունակությունը լինելու է նման ձևաչափի մեջ, այսինքն եվրոպական մեջ շրջագայության ժամանակ ձեր ասած մարդիկ, որոնց հետ նախնական պայմանավորվածություն կա, հնարավոր է որ մասնակցեն, ամեն ինչ կախված է նախագծի իհարկե, աններ կան, որոնք դեռ չեն հրապարակում, բայց նախնական համաձայնություններ կան, դեռ նախնական փուլում է վերջնական ոչ մի հարց չի ճշտված, բայց աշխատում ենք այդ ուղությամբ։ Մենք սպասում ենք նորություններին արդեն որպես այդպիսին փաստը գրանցելու առընչությամբ։ Շնորհակալ եմ։ Մեզ հետ է նաև պարոն Դադասյանը, հիշեցնում եմ, Never Again 2009 թվական բավականին ծավալուն աշխատանք, նկարահանումներ Հայաստանից դուրս, նաև թուրք դերասանների մասնակցություն, արդյոք այս ամենը ես շատ կարճ ակնարկ կարեցի եւ որևէ կերպ հնարավոր չէ բացատրել այն կատարած աշխատանքը, որը եղել է։ Խնդրեմ, բանն այն է, որ երբ որ Տիկին Ֆլորան այդ առաջարկը արեց, շատ երկար մտածում էինք, թե ինչպես, որտեվ թեման ցեղասպանության այնպիսին է, որ շատ ռեժիսորներ անդրադարձել են տարբեր պրիզմաներով, տարբեր
տեսանկյունից, սակայն մենք փորձեցինք անել մի բան, որը մեր կարծիքով այսօր ավելի ակտուալ եւ արդիական կլինի, այսինքն լինեն հերոսներ, երիտասարդ հերոսներ տարբեր ազգությունների, ովքեր հետաքրքրված են այս խնդրով, այսինքն նոր սերունդը, թե ինչ է տեղի ունեցել 15 թվականին, նաեւ ուրեմն ակտիվ ներգրավելով ինտերնետը, իբրև այսօրվա երիտասարդության հիմնական գործիքը, եւ իրենք այդ երիտասարդները կապվում են իրար ինտերնետով եւ ծանոթանում են եւ տեղեկանում են այդ խնդիրներին, եւ այդ շարքում նաեւ թուրք դերասանը կամ թուրք երիտասարդը, ով սկսում է արդեն հետաքրքրվել եւ հետաքննել իր համար պարզելու, թե ինչ է տեղի ունեցել, որովհետեւ մի քանի սերունդ մենք գիտենք, որ Թուրքիայում ուղղակիորեն ժխտողականության պատճառով տեղյակ չեն իրերի իրական դրությանը եւ ընդհանրապես տեղյակ չեն, թե ինչ է տեղի ունեցել, գիտեն, որ մի բան տեղի ունեցել, եւ ես նույնիսկ անձնական շփումներ ունեցա եւ Ստամբուլում եւ Արևմտյան Հայաստանում նկարահանումների ժամանակ եւ թուրքերի եւ քրդերի հետ, եւ նույնիսկ այդ տեսակ իրավիճակ էլ եղավ, որ ինձ համոզում էին, որ չի եղել այդպիսի բան, հա, ինչպես Ստամբուլում գրախանութի տնորենը, որտեղ ես նկարահանում խնդրեցի անել, ասաց, որ դա շատ նուրբ խնդիր է եւ դու պետք է շատ նուրբ անդրադառնաս այդ խնդրին։ Ես ասացի, որ այդ խնդիրը ձեզ է հետաքրքրում, մեզ բոլորովին չի։ Մենք գիտենք ինչ որ կա, իսկ դուք պիտի փորձեք պարզել ձեր համար։ Ես խորհուրդ կտամ, որ դուք փորձեք ձեր համար պարզել, թե արդյոք ինչ է տեղի ունեցել, դուք կտեսնեք, թե ինչ է տեղի ունեցել։ Մի խոսքով, այսինքն այդ խնդիրը անդադ իհարկե բարդ էր, եւ քարոզչական ապարատն աշխատում է ճիշտ հակառակողությամբ հարաբերություն։ Թուրք դերասանը սկզբից համաձայնվեց, գիշերը զանգահարեց, ասեց հրաժարվում եմ, ամբողջ օրվա ընթացքում իրեն զանգում էին նկարահանումների ընթացքում, ինքը բավականին հայտնի դերասան է Թուրքիայում եւ երիտասարդական սերիալների աստղն է, հա, եւ փողոցում նկարահանումների ժամանակ իր հետ խնդրում էին նկարվել, ֆոտո էին անում, բան կանգնեցնում էին անդադ նկարահանումները, եւ ուղակի հաջողվեց համոզել մեծ դժվարությամբ։ Լիլիթ, ինչպես եղավ ձեր մասնակցությունը նեվ Գեյնին, ինչ տեսակ էր վերաբերմունքը, ապրումները, սպասելիքները եւ վերջնական արդյունքն այլևս ֆիլմից հետո։ Ինչ վերաբերում է տվյալ ֆիլմին, Never Again-ին, ապա առաջարկը սովորական, ինչպես արվում է, ֆոտո կաստինգից հետո։ Այո, ֆոտո կաստինգից հետո վիդեո կաստինգ եւ արդեն ընտրությունը կատարվեց։ Ինձ համար իսկապես շատ կարեւոր էր այս նախագծի մեջ ներկա գտնվել եւ մասնակցություն ունենալ, որովհետեւ թեման այնպիսին է, որ հուզում է բոլորիս եւ իհարկե շատ կարեւոր է, նաեւ ես որպես քաղաքացի մասնակցությունը կարեւորեցի այս պրոյեկտում իմ փոքր չափով, եւ փորձեցի հնարավորինս մոր կերպարը, այսինքն կնոջ կերպարը, հայ մայրիկի կերպարը ինչ որ չափով կերտել, չգիտեմ ինչքանով է ստացվել, այնուամենայնիվ արդյունքը հրաշալի է եւ հիանալի է, եւ ես ուզում եմ նշել այն փաստը, որ արվեստի միջոցով նման խնդիրների մասին խոսելը շատ ավելի ճիշտ է, որովհետև այնուամենայնիվ արվեստի ազդեցությունը մարդու հոգեբանության վրա եւ մարդու ուղեղի վրա ավելի մեծ է, քան պարզապես ինֆորմացիան, որ սովորաբար մարդուն տրվում է։ Որն է այն փոփոխությունը, որը ձեզ նկատում եք մինչ ֆիլմը, մինչ ձեր մասնակցությունը եւ ֆիլմում մասնակցությունից հետո արդեն։ Ինչ վերաբերում է փոփոխությանը, թե ինչ կատարվեց ինձ այդ տվյալ ֆիլմի մեջ նկարահանվելուց հետո, ավելի շատ սկսեցի դինքի գործունեությանը ծանոթանալ եւ նմանատիպ նյութեր ողել թե ինտերնետում եւ թե լրահոսներում։ Ինչպես իմ հարգարժան գոհեգաների, իմ սիրելի ինկերներն են անում, նույնպես ունեմ հետաքրքիր առաջարկ, որ քանի որ 20 տարբեր ազգեր են երկում այս նախագծում, դա այդ 20-ը զտել դարձնել 15, որ սիմվոլիկ լինի 15 տարբեր ազգի երկիշներ, եւ կազմակերպել համաշխարհային տուր եւ տարբեր ազգությունների լեզուներով, իրանց լեզվով պատմել ցեղասպանության մասին, եւ նաեւ ունեմ առաջարկ, որ
կարելի հենց այստեղ պայմանավորվել տիկին Ֆլորա Մարտիրոսյանի հետ, Դանիել Դեքերին ձայնագրել մի դուետ, որը կլինի երրորդ նախագծի սկիզբ, եւ ինչ այս նախագծերը ինչքան ավելանան, այնքան մենք բոլորս կօգտվենք։ Որքանով հասկացանք, տիկին Ֆլորան միայն կողմ է նման տեսակ առաջարկներին։ Շնորհակալ եմ բոլորի թրավերն ընդունելու համար, ATV-ին շարունակում է աշխատել հատուկ ռեժիմով։ Հիշեցնում եմ, Կիսաբաց Լուսամուտներից ներս մենք այսօր հանդիպում ենք տարբեր մարդկանց ու զրուցում միայն 97-րդ տարելիցի կապակցությամբ, խոսքը վերաբերում է ցեղասպանությանը։